Բարի օր, ժողովուրդ ջան։ Հիմա ես սոված եմ, մեր մոտ արդեն եղել է Բելգիայի ժամով ժամը 2-ը։ Ժամը 3-ին համեցեք մեր YouTube-յան կայքը։ Ես ուղիղ եթեր եմ տալիս, ոնց եմ պատրաստում հերիսան։ Իսկ հիմա սոված եմ, մեր խոլոդից հանել եմ մեր պատրաստած վարենի, խինգյալի, ռուսական ձևի, հայկական ձևի, վրացական ձևի։ Տաքացնենք, դուք է համեցեք, եթե շատ գալիս եք, շատ տաքացնեմ, քիչ չտաքացնեմ։ Սա մեր վարենիկն է, ռուսական պիլմենին է, ոչ թե վարենին է, պիլմենին է սա։ Սա նույնպես պիլմենի է տարբեր ուզորներով։ Սա մեր Անժելիկայի հնարած նալն է։ Համեցեք YouTube-ս ու կտեսնեք ոնց եմ պատրաստ, այստեղ ավելի լավը կա սառած սահան, տեսեք, ավելի սիրուն ձևը կա, արդեն խոլոդի մեջ է, քիչ եմ սառել է։ Էս ձևին մեր նալն է հայկական, չար աշ, չար փուշ, չար կրակ։ Որ չարը չկա, մեզի չկպչի։ Ով կցանկանա, համեցեք YouTube-ի կայքը ու կարող եք դիտել ամբողջը։ Սախսիկ է մնացել, ասիկ ավելի պուջուրն է։ Տեսեք։ Կարող եք այսպես սարքել ձեր թոռնիկի վրա դնել, որ չար աշ չառնի։ Սա էլ էլի վարենիկն է, պիլմենի, վարենիկ չկա ստեղ, պիլմենին է, տարբեր ձևերի։ Կրակը կամացրել եմ, որ տեսնիք։ Սա մեր իսպանախով պիլմենին է, իսպանախ է մեջը, խմորի իսպանախն է։ Իսկ սրանք է արդեն մեր նալն է, էպը գա, էպը գա, հավեսին նկար կենեմ, կգցեմ YouTube-ս։ Դե այստեղ ինչ որ երավ է TikTok-ը նկարը։ Ինձ էլ բարի ախորժակ, ձեզ էլ բարի ախորժակ, մնացածը դռնեմ խոլոդս, սառցարանը, քանի չի հալչե։ Իսա եմ պատրաստած բանջարեղենային բանն է, հատիկներն է, այս մի հատն է մնացել, դե այ սառած ձևը, մեր իսպանախով խմորը։ Սիրուն ուզոր ա եղել, չէ՞։ Համեցեք, YouTube-ից կայքը, դուք է պատրաստեք։ Այսպես դրեք սառցարանը, դե տեղ չկար, ցելոֆանից հանել եմ ոչինչ։ Ու դուք էլ կարող եք, ահա, բուլյոնը, բանջարեղենային բուլյոնը։ Հա, պիլմենու ձև էր տարբեր։ Իսկ սա էլ որստն է։ Հա, հետո ունիմ մի րոպե անջատ։ Տեսնենք, ինչ կուզա իմ լոգինս։ Մինչև մեր խինգյալեն էպի, մեր պիլմենին կեպի։ Հեչ բանը չի տա, չասա, զարգվավ, զարգվավ, զարգվավ։ Պահ, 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 կան չունիմ ես։ Ապա։ Չէ, այդքան ես չունեմ սուտ խոսալ։ Ժողովուրդ ջան, սա էլ մեր սառցարանում բլիննի, բլինչիկների խմորն է սա։ Ոչինչ էլ չի պատահի, կարող եք շատ հանգիստ սառցարան դրեք։ Սա ֆիլո խմորն է, ամեն ինչ կարող եք սրանով պատրաստել։ Իսկ սա մեր բլինչիկի լիստերով պատրաստած բանջարեղենային ուտեստն է, որը Եվրոպայում ասում են, մոռացա անունը, որը Եվրոպայում անունը ասում են լումպիա։ Խանութներում երկու հատով անալոց է, բանջարեղենային կա, մեկ է մսով կա։ Երկու հատը 3 եվրո։ Ավելի լավ չէ, ես պատրաստեմ ու ես էլ համով ուտեմ։ Կարող եք և էսպես տապակեք, կարող եք և կիևսկու կոտլետի պես դնեք հավգտի սուխարու մեջ, ավելի համով կլինի։ Սառցարանում ամեն ինչը շատ լավ կլինի։ Ստեղ էլ ես բլինչիկի լիստերն ունեմ։ Շատ հավեսին մնում ա, հեչ բան էլ չի լինում, ով որ ունի կարող է պատրաստե, ժամանակ չունի, կարող է դնել սառցարանը ու հանգիստ հանե, մենակ երբ սառցարանից ինչ հանում եք, ժողովուրդ ջան, դրեք խալադենիկի մեջը, սառնարանի մեջը։ Ինքը իրան հետ կու գա, նոր համով ամեն ինչը պատրաստեք։ Մեր պիլմենիներն արդեն պատրաստ է, ես թասը բերեմ, մեջ կդնենք, հետո մի քիչ յուղ, մի քիչ կարագ, ու մի քիչ կարագ յուղ ու հումսեր։ Ղուրբան իմ։ Տերա։ Ստեղ ինչ կգրվի, որ չգիտեմ ես։ Հա, սպես պիտի անցվի, հա։ Դա ինչ ցույց կտաս որ։ Սա էլ ժողովուրդ ջան, սոխը ծլել է, կարող եք այսպես հողի մեջ դնեք ու լավ սոխ կունենաք, կանաչ սոխ։ Հիմա ես կլցեմ մեր պիլմենի նալերը ափսեն, իմ հետ համտես արեք, ես էլ կուտեմ, դուք էլ անուշ արեք։ Մի ժամից ես կսպասեմ YouTube-ում։ Լեննագանցի Անգելա։ Սրտիկները բոլորիդ։ Հիմա այսպես մեր պիլմենիկը կդնենք, ինչ եղանենք, որ ցույց տա սիրուն։ Այսպես տեսեք։ Լավ չի ցույց տա։ Լավ, կեցեք անջատենք։ Սպասեք անջատենք, լավ չի ցույց տալիս։ Հիմա այսպես կարագը կդնենք վրեն, լավ կհալեցնենք քաղցրներս։ Ով որ չգիտի, թող սովորի, ամոթ չէ սովորվելը։ Շատ երիտասարդներ կան, որոնք YouTube-ով իմ կայքիս թոռնիկներն են, հատուկ իրանց համար է ու ով որ չգիտի, ինչպես են պատրաստում, համեցեք YouTube-ս ու կտեսնեք ամբողջը։ Իսկ այստեղ մեր հումսերն ենք դրել, տնական հումսերն է, իմ մածունս է պատրաստած, ժողովուրդ ջան, ոնց որ հումսեր լինի։ Սա էլ այսպես։ Արդեն քիչ մնաց, շուտով կպատրաստեմ, համեցեք, տեսեք, դուք էլ սովորեք, դուք էլ կերեք համով, թոռնիկներ ջան, գարիկներ, հա, գարիկներ, սմետան մածուն էիր ուզում, դե արի, տես, գարիկ ջան։ Տենում ես ինչ հավեսին մածուն է, ոնց որ սմետան լինի, տղա ջան։ Այնց սկսես տատ պատրաստ է։ Դե մտի կայքս, մածունի լավաշի բաժինը, այնտեղ կտեսնես ոնց եմ ես մածուն պատրաստում, պանիր պատրաստում։ Հիմա պանիրս է ցույց կտամ, մնացել է երեք կտոր։ Գցում ես պանիրը, արդեն Զարանի աղցանիս համար եմ անում։ Այս էլ իմ պատրաստած պանիրը, ժողովուրդ ջան, աղցանների համար, փոքրիկ արդեն ռոկվոր պանիրի պես է պատրաստած։ YouTube-ից մեջը կա ոնց եմ պատրաստել։ Իսկ սա ձետն է, օգտագործելուց աղցանների կամ այնպես մի բրտուջ եք ուզում կամ դե համի, եթե պանիր կցանկանաք ձետով առանց կարագ դնելու պիլմենու վրա, կարող եք սա հանեք, սիրուն ձետը լցրեք, կարագի տեղը պանիրն է, հետը կա, մեջը կա տարբեր համեմունքներ, լավրովի լիստ, ինչ համեմունք ասես լցած ունի, կուրկումա առաջի հերթին, դարչին երկրորդ հերթին, երրորդ հերթին ընկյուզի փոշի, չորրորդ հերթին կդավաթ, արևածաղիկի սերմ, դդմիկ կդեր, հետո էլի չունենք որ մենք տունը, հա, կոջապղպեղ, բոլոր տեսակի սերմերից, բոլոր տեսակի համեմունքներից։ Երկու հատ կհանենք, մեզ էլ ձետը պետք չէ, պանիրը, որովհետև Ալանի եմ ես պատրաստում, աղ չեմ պատրաստել, իսկ պանիրը մերը քիչ եմ աղոտ է։ Սիրուն, սպես կկտրատենք, համով կուտենք։ Թոռնիկներս, համեցեք, դուք էլ անուշ արեք, հատուկ ձեր համար էսիկ նկարեցի, որ հավեսի կաք, պատրաստեք, մտիկ կայքը, տեսնեք, որ վիդեոն է, լավաշի խմբի վիդեոների մեջն է, ցավերը տանեմ, դե լավ մնացեք, մինչև ժամը 3-ը։ Ուտեմ ու կմտնեմ, հետ ներդեք կոֆեն կխ։